Ուղղակի բառերով նկարագրել այս բնակարանի գեղեցկությունը ու շքեղությունը, հավատացեք, անհնար է։ Մի հատ տեսեք ինչ է կատարվում այս բնակարանում։ Մի հատ պանորամային ապակիները, պատուհանները, հեռուստացույցը, հյուրասենյակը, կահույքը, այսպիսի բան, եթե դուք իմ փոխարեն հայտնվեք այստեղ, առաջին տպավորությունը որ կստանաք, ուղղակի լռությունն է, չեք իմանա ուղղակի ինչ բառերով արտահայտեք այս բնակարանը։ Նման բնակարան ես ինքս չեմ տեսել։ Եթե դուք տեսել եք, Երևանի մասին է խոսքը, ապա ասեք ինչ կարժենա այս բնակարանի վարձակալությունը։ Տրվելու է միայն երկարաժամկետ, այս բաց պատշգամբը տեսեք։ Ուղղակի շքեղություն, այս բնակարանի հետաքրքիր ժամանակակից լուծումները ուղղակի գերազանցում են բոլոր ներկա պահի առաջարկներին։ Չկա նման այլ երկրորդ տարբերակ։ Ամբողջությամբ հայելիներ այս հատվածում, տեսեք ինչ ձև է մեծացնում։ Թաքնված դռներով սենյակներ ունենք, սանհանգույցի մասին է խոսքը։ Երկրորդ թաքնված դուռը, ինչ եք կարծում, ինչ կարա լինի։ Մտնենք, գնացինք։ Ննջարան, մաստեր ննջարան, որ ունի գեղեցիկ տեսահան դեպի Կասկադ, իր առանձնացված սանհանգույցը հետաքրքիր լուծումներով, այստեղ սենց հայլային հատված և գնանք ցույց տամ երկրորդ ննջարանը։ Ունենք նաև լվացքասենյակ և տեսնում ենք երկրորդ ննջարանը։ Ուղղակի անհնար է նկարագրել այս բնակարանի շքեղությունը, առանձնահատկությունը, յուրահատկությունը, բառերը չեն հերիքում։ Մուտքի դուռ և լվացքասենյակ։ Ասեք, խնդրում եմ, կոմենտներում ինչ կարժենա այս բնակարանի վարձակալությամբ և ճիշտ պատասխանողին, ով որ կցանկանա, կլինի